279 օր դիմակայող Արցախում հուսալքության փախուստի դրամատրություններ են փորձում առաջացնել որոշ շրջանակներ։ Մեր առաջնահերթություններից է։ Արցախի նոր նախագահը կարծես վճռական է կանխել մարդկանց դիմադրողականությունը թուլացնելուն ուղված փորձերը։ Տեղեկատվական գրողների ազդեցության տակ Արցախից մի հնարով փախչելու միտքը կարող է նաև այնպիսի մարդկանց գլխին տեղանել, որ երբեք չեն մտածել իրենց տունը լքելու մասին։ Քաղաքացիության դեմ առնելու համար անհրաժեշտ է նաև, որպեսզի իսկապես Արցախի իշխանությունները ուշադիր հետևեն, թե ով է դուրս գալիս այդ տարածքից, ինչ նպատակով և արդյոք այդ քաղաքացիության ազդեցության տակ չէ։ Այս խիստ զգայուն հարցի վրա նախագահ Շահրամանյանը ուշադրություն է հրավիրել ուրբաթ անցկացված խորհրդակցության ժամանակ։ Ըստ նրա, պետք է խստորեն վերահսկվի ռուս խաղաղապահների ու Կարմիր խաչի ուղեկցությամբ քաղաքացիական անձանց տեղափոխումը Հայաստան, որպեսզի գործընթացը լինի թափանցիկ ու չխախտվեն գործող կարգերը, նախատեսվում է ստեղծել աշխատանքային խմբեր։ Ռազմական դրություն է փաստացի, կարծում եմ այդ պատճառով պետք է իսկապես վերահսկել կարող ուժերը։ Նրանք, ովքեր կարող են հետագայում մասնակիցներ են երկրի պաշտպանությանը, նրանք իհարկե պետք է մնան և առանց լուրջ պատճառի Արցախից չպետք է կարողանան հեռանալ։ Ավելի քան 9 ամիս թշնամուն չի հաջողվում Արցախցուն ստիպել հանձնվել, և ուրեմն պարտվողականության ներքին քարոզը դժվար թե հաջողություն ունենա։ Հացի հերթերում օրեցօր աճող դժգոհությունը հիմնավոր պատճառ չէ թողնել հեռանալու։ Մի կտոր չոր հաց, բայց տանը, ասում են շատ արցախցիներ։ Ինչպես բոլորը, նույնպես եւ ես։ Դժգոհ կամ գոհ լինելու բան այլևս չկա այլ։ Կա գոյություն ունենալ չունենալու խնդիր։ Մենք մեր գոյությունն ենք պահում։ Մեկ մարդուն մեկ հացի կեսն է բաժին հասնում, հացն էլ լավաշից մի քիչ է հաստ։ Երբեմն պատահում է, որ ամբողջ գիշեր հերթի մեջ պայքարում ես հացի համար, բայց հազիվ կարկանդակ հիշեցնող մի բան է հասնում։ Արցախցի օգտատերերից մեկն է հրապարակել այս լուսանկարն ու պատմել, որ մինչև հերթին իրեն է հասել, հացը վերջացած է եղել, ստիպված սա է գնել։ Արցախցիները արդեն հույսները կորցնում են, թե Ադրբեջանը կբացի Լաչինի միջանցքը, ու հիմա ավելի շատ մտածում են եղած սնունդը կտրոնով կամ առանց կտրոնի արդար բաշխելու, միրգ բանջարեղենի գները ողջամտության սահմաններում պահելու մասին։ Այնքան լավ է, որ կտրոնները կա, գոնե իրանց հացը են անում։ Իմ մյուս անգամ, որ կտրոնը չի եղել, շատ մարդ մնացավ առանց հաց։ Լաչինի միջանցքը հումանիտար փոխադրումների համար բացելու համաձայնությունից ավելի քան 100 ժամ է անցել։ Հակարիի ապորինի անցակետի արգելափակոցը դեռ փակ է կորնիձորում սպասող հումանիտար ավտոշարասյան առաջ։ Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։